Եվ այժմ խոսքով Իշխող քաղաքացիական պայմանագիրը այս պահին չի պատրաստվում հրապարակել օրերս ավելի քան 1 միլիոն 320 հազար դոլարի նվիրատվության աղբյուրները, սպասելով օրենքով դրա համար սահմանված վերջնաժամկետին։ Ազատությանը փոխանցեցին կուսակցության նախընտրական շտաբից։ Կուսակցությունները ընթացիկ տարվա դրամական հաշիվների ու գույքի մասին հաշվետվությունը պարտավոր են հրապարակել մինչև հաջորդ տարվա մայիսի 31-ը։ Քաղաքականության ֆինանսավորման հարցի հասցեագրումը մեր կուսակցության ծրագրային Եվ օրակարգի կարևոր խնդիրներից են եղել միշտ։ Երևանի քաղաքապետի ընտրությունների քարոզարշավի մեկնարկից 20 օր առաջ կայացած դրամահավաք երեկոյին վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր ելույթը սկսել էր դիմելով քաղաքապետի իրենց թեկնածու Տիգրան Ավինյանին, հետո ընտրական շտաբների ղեկավարներին ու շնորհակալություն հայտնել նվիրատուներին քարոզարշավին աջակցություն ցուցաբերելու համար։ Նման նվիրատվություններն են ցույց դնում քաղաքական աջակցությունը, ասել էր Փաշինյանը։ Իսկ ովքեր են այդ աջակիցները, դեռ պարզ չէ։ Միջդեռ Transparency International Հակակոռուպցիոն կենտրոնի ընտրական ծրագրերի համակարգողը պնդում է, Երևանի քաղաքապետի ընտրություններին ընդառաջ ընտրողները պետք է հնարավորություն ունենային ստանալու այդ տեղեկատվությունը։ Եվ այստեղ կոռուպցիոն ռիսկերը գնահատելու համար անհրաժեշտ է նախ եւ առաջ ծանոթանալ այդ ցանկերի հետ, հասկանալ, ինչքանով են օրինակ նույն խոշոր ձեռնարկատերերը, կամ տարբեր խնդիրներ, օրինակ դատական գործերով անցնող մարդիկ, քաղաքապետարանի հետ տարբեր խնդիրներ ունեցող Եվ այլ խնդրահարույց դեպքերը մենք կարողանանք ցանկերի վերլուծության միջոցով վերհանել։ Մարիամ Հովեյանն ասում է, իշխող ուժը կարող էր որպես հաշվետվողականության եւ թափանցիկության ժեստ հիմա հրապարակել այդ ցանկը, հատկապես որը ստորենքի կարող է։ Դա կնպաստեր վստահության մթնոլորտի բարձրացմանը, քաղաքական առողջ միջավայրի ձևավորմանը։ Ընդհանուր առմամբ հավաքված գումարը այնպեսին է, որ այո, հարցեր է առաջացնում, օբյեկտիվորեն հա կասկածներ կարող է հարուցել, բայց մենք պիտի ուսումնասիրենք այդ տվյալները, հետո նոր բան քիչոր եզրակացում ենք։ Մասնագետն ընդգծում է, միայն օրեր առաջ հայտարարված դրամահավաք երեկոյին քաղաքացիական պայմանագրին որպես նվեր տրված գումարն արդեն գերազանցել է վերին շեմը։ Ըստ օրենքի 1 տարվա ընթացքում կուսակցությունը որպես անդամավճար նվիրատվություն տրվող գումարի առավելագույն չափը չի կարող գերազանցել նվազագույն աշխատավարձի 500 հազարապատիկը, 500 միլիոն դրամը։ Իշխող ուժը սակայն օրերը ստացել է 506 միլիոնից ավելի գումար եւ 6 միլիոնը պետք է վերադարձնի նվիրատուներին կամ փոխանցի պետական բյուջե։ Բայց միայն այս դրամահավաք երեկոյի ընթացքում արդեն իր շեմը գերազանցել է, չհաշված արդեն սրանից առաջ եւ այս մնացորդը քաղաքական հաշվին հետո դեռ մինչև տարեվերջ տեղի ունեցող նվիրատվությունները։ Վերջին դրամահավաքում Նիկոլ Փաշինյանի առաջնորդած կուսակցությունը ստացել է իր 8-ամյա պատմության մեջ ամենամեծ նվիրատվությունը։ Մի քիչ պակաս քաղաքացիական պայմանագիրը ստացել է 2021 թվականին մոտ 1 միլիոն 100 հազար դոլար, իսկ ընդդիմադիր ժամանակաշրջանում պատկերն այլ էր։ Ըստ պաշտոնական ազդարար համակարգի 2017-ին օրինակ, ընդդիմադիր քաղաքացիական պայմանագրին ոչ մի լումա չի նվիրաբերվել, անգամ 2019-ի քաղաքացիական պայմանագիրը որևէ լումա չի ստացել, բայց արդեն 2020 թվականից փողի տեսքով նվերները սկսել են հոսել ակցիան բյուջե անհատներից 101 միլիոն դրամ մոտ 250 հազար դոլար, իսկ մասնավոր ընկերությունների փոխանցած գումարը հասել է 36.5 միլիոն դրամի մոտ 90 հազար դոլարի։ 2022 թվականին գումարը մի քիչ պակասել է դառնալով մոտ 420 հազար դոլար։ Իդեպ Ալեն Սիմոնյանը, Արարատ Միրզոյանը, Լիլիթ Մակունցը, Բարձրաստիճան այս պաշտոնյաները դեռ 2021 թվականին սեփական կուսակցությանն են նվիրաբերել յուրաքանչյուրը 1.5 միլիոն դրամ։ Հանրության ներկայացուցիչները հետաքնող լրագրողները կարողանան ստուգել, օրինակ X մարտը, որ ինչ գումար է փոխանցել։ Ինքը դրամաբանորեն այդքան եկամուտ ունի, թե դա փաստացի այլ մարդու փոխանցած է, որը X մարդու միջոցով է փոխանցում։ Անկախ դիտոր Դաշինքի համակարգող Դանիել Յոանիսյանը եւս պնդում է, իշխող ուժը չպետք է սպասի մինչեւ հաջորդ տարի։ Չնայած կուսակցություններին տրված այս հնարավորությունը մասնագետները դրական են գնահատում, բայց պնդում են թափանցիկությունն առաջին տեղում պետք է լինի։ Յոանիսյանը հիշեցնում է, որ ընդհանրապես 2 տարի առաջ նվիրատվություն կարող էին անել ոչ միայն քաղաքացիները, այլև մասնավոր ընկերությունները։ Հենց քաղաքացիական պայմանագրի 2020 թվականի հաշվետվությունում օրինակ երևում է, որ խոշոր գումարներ են նվիրել հայտնի ընկերություններ, ինչպիսիք են Հարավկովկասյան երկաթուղին 3 միլիոն դրամ, ԱՊՎՆ-ը 5 միլիոն դրամ, ՄԱՊ ընկերությունը 1 միլիոն դրամ։ Ինչու են այս ընկերությունները ժամանակին ֆինանսավորել իշխանական ուժին։ Ի թիվս այլ պատճառների Իոանիսյանը չի բացառում անձնական շահագրգռվածությունը։ Ոմանք ֆինանսավորում են, հետո այդ ֆինանսավորումը միգուցե փորձում պետական համակարգին ասել, այ ես ԿՊ-ին ֆինանսավորել եմ,
Այն ստեղ չգիտեմ, մի քիչ արագացված ընթացակարգով է, էլի լիցենզիա, պետք լիցենզիա մի քիչ արագացրեք։ Իոաննիսյանն ասաց, որ այս հարցն արդեն 2 տարի է լուծված է։ Բիզնեսն այլևս չի կարող գումար նվիրել կուսակցություններին, բայց նրանց ղեկավարները, որպես անհատներ, կաշկանդված չեն։ Միակ սահմանափակումը առավելագույն թիվն է՝ տարեկան 2.5 միլիոն դրամ։ Եթե այդ շեմը չի խախտվում, կուսակցությունը օլիգարխից կախված չի դառնալու, հա։ Վարչապետ Փաշինյանը եւս դրամահավաք երեկոյին հայտարարել էր. լավ է 1000 հոգի 1 դրամ տա, քան 1 հոգի 1000 դրամ, ընդգծելով հանրության լայն շրջանակի ընդգրկումը մեծ նշանակություն ունի հենց ժողովրդավարության համար։